bare bolorin, aisor septemberi inne, lusnaen 24-erort ora, vorë kilini 1 ambogj or. Lusnaen 24-erort orva khortanishn e, archë, anonë Shiva. Aisor çezok or e, yev energiyev li, naev shat hangist or e hamarvum. Aisore shat lav e stegtsagortselu, arvesti, pokor shinararutyan kam metsatsaval nakhagtsi skzbi hamar. Հին Եգիպտոսում հենց այս օրն էր, որ դրվեցին բուրգերը։ Լավ է սկսել գլոբալ երկարաժամկետ նախագծերի իրականացումը։ Եթե երեք ինչ-որ մեկին վիրավորել եք, ապա այսօր անպայման պետք է ներողություն խնդրեք։ Ավելի լավ է пассив մարտիկ այսօրը նվիրեն հանգստին եւ շատ քնեն։ Լավագույն օրն է նրանց համար, ովքեր երազում են նոր կյանք սկսելու համար։ Այսօրը հարմար է ընտանիքի կամ լավ ընկերների հետ բնության գրկում հանգստանալու, սպորտով զբաղվելու համար։ 24-րդ լուսնային օրը երեխաներին չպետք է թողնել առանց հսկողության։ Լավ օր է նոր տան հիմք դնելու համար։ Եթե դուք որևէ գործից հուսահատվել եք, ապա կարող եք այսօր կրկին սկսել։ Այսօրը կարող եք ակտիվ սպորտով զբաղվել, կարող եք սովորականից ավելի շատ ուտելիք ուտել։ Հենց այս լուսնային օրն է սկսել հարևան պետությունների կռիվը եւ դեռ շարունակվում է։ Լավ օր է երկար ճանապարհորդությունների համար։ Եթե ցանկանաք ռոբոտներ ստեղծել, ապա այսօրը շատ բարենպաստ է։ 24-րդ լուսնային օրը առողջական խնդիրները չնչին են եւ արագ անցնում են։ Ծխելն ու ալկոհոլն այսօր կարող են առանձնահատուկ վնաս հասցնել ձեր առողջությանը։ Հետանցքը, մաշկը, լյարդը շատ խոցելի են։ Եթե դուք որոշակի խնդիրներ ունեիք հղիանալու համար, ապա այսօրը հնարավոր է հղիանաք։ 24-րդ լուսնային օրը ծնված երեխաները շատ էներգիայով լի են։ Եթե ծնողները արտնացնեն երեխայի մեջ իրենց հսկայական ուժը եւ չկոտրեն երեխային, ապա նրանք հաջողակ կլինեն։ Եթե չարտնացնեն եւ խեղճացնեն երեխային, ապա երեխան ինքը պետք է արտնացնի իր մեջ այդ ուժը։ Մի վիրավորվեք ուրիշներից այն բանի համար, որ երբեմն կհոգնեցնեք նրանց։ Փաստնային է, որ դուք հսկայական էներգիա ունեք եւ միամտորեն կարծում եք, որ բոլոր մարդիկ նույնքան ուժեղ են, որքան դուք։ 24-րդ լուսնային օրը ծնված երեխան կարող է 7 դայակի հասցնել լիակատար ուժասպառության եւ անկեղծորեն չհասկանալ, թե ինչու են նրանք բոլորը ուշաթափվում, երբ նա դեռ ցանկանում է խաղալ։ Իրենք անպայման պետք է ունենան իրենց սեփական սենյակը բնակարանում, քանի որ ժամանակ առ ժամանակ իրենց անհրաժեշտ է գաղտնիություն։ Եթե դա հնարավոր չէ, իրենք շուտով կսկսեն նյարդայնանալ նրանց վրա, ովքեր կհայտնվեն նրանց ձեռքի տակ։ Այսօրը ծնված մարդը երբեմն կարող է փակվել իր մեջ և նաև ուրիշներից։ Նա կարող է ունենալ և լավ, և վատ բնավորության գծեր, և հաճախ նրանք լինում են ագահ և նախանձ։ Նա չի կարող միայնակ ապրել, նրան միշտ անհրաժեշտ է որևիցե մեկը, որպեսզի էներգիա հաղորդի։ Այսօրվա սանրվածքը կհաղորդի շատ էներգիա։ Ընդամենը մի քանի օր է մնացել լուսնային ամսվա ավարտին, եւ դուք էներգիայի կարիք կունենաք։ Նրանք, ովքեր առաջին անգամ են ներկում իրենց մազերը, պետք է հենց այս օրը կատարեն առաջին ներկումը։ Գույնը ավելի լավ է ընտրեք չեզոք, ոչ շատ վառ։ Մազերի գունաբացումից պետք է հրաժարվեն նրանք, ովքեր ունեն փխրուն արունատար անոթներ։ Անոթային անբավարարվածություն կարող է առաջանալ։ Անոթները ամրացնելու համար ձմռանը արժե մի քանի մազ ներկել բաց գույնով, բայց մեզ մոտ արդեն ամառ է։ Շփվելիս ճնշում մի գործադրեք զրուցակցի վրա։ Հնարավորության դեպքում օրն անցկացրեք հանգիստ, առանց ավելորդ քաշքշուկների ու աղմուկի, հատկապես եթե բավականաչափ ուժեղ չեք։ Աշխատանքի եւ բիզնեսի համար շատ հաջող օր է, որքան հնարավոր է ակտիվ եղեք։ Քննարկեք ընթացիկ գործերը, շարունակեք սկսածը, բայց հետաձգեք բարդ նախագծերի շուրջ բանակցությունները։ Բացի այդ, սա բարենպաստ օր է ստեղծագործության, արվեստի գործերի եւ դրանց ներկայացման համար։ Հաջողությամբ կանցկացվեն ցուցահանդեսները, շոուները, ներկայացումները, համերգները եւ ստեղծագործական երեկոները։ Բարենպաստ օր է բարդ և էներգիա պահանջող ձեռնարկումների համար, որոնք պահանջում են զգալի ֆիզիկական աշխատանք։ Բնականում կահույքի վերադասավորումը կարելի անել հենց այս օրը։ Ռիսկային ձեռնարկումներին ոչ մի դեպքում չպետք է տրվել։ Հիանալի օր է շինարարական բիզնեսի և բարդ վերականգնողական աշխատանքների համար։
Լավագույն օրն է համայնքային աշխատանքային օր անցկացնելու, հողատարածք փորելու կամ ծառերը արմատախիլ անելու համար։ Այսպիսով այսօր դուք կարող եք հիմքեր դնել որոշ լուրջ, դանդաղ գործերի համար, նրանք, որոնք երկար կտևեն, օրինակ սկսեք նոր տուն կառուցել։ Լավ օր է այն ընտանիքի հետ անցկացնելու համար, սիրով լցված, որքան քիչ շփումներ լինեն տանից դուրս, այնքան ավելի լավ։ Հիանալի օր է երեխա ունենալու համար եւ հղիանալու համար։ Այսօր լավ օր է ռոմանտիկ ժամադրությունների համար եւ դրանք սովորաբար լավ են անցնում։ Եթե ձեզ թույլ եւ խոցելի եք զգում, մոտակա այգում կամ անտառում գտեք սոճի, գրկեք նրան կամ հենվեք նրա վրա եւ խնդրեք, որ նա ձեզ ուժ տա եւ առողջություն։ Երազներն այնքան էլ կարեւոր չեն, բայց երբեմն իրականանում են 12 օր հետո։ Բարենպաստ է դեկորատիվ բույսեր տնկելու համար։ Եվ իհարկե այսօրվա քարերն են սև հասպիսը, մալաքիտը, թափանցիկ օբսիդիան և կապույտ նեֆրիտորը։ Այսքանը լավ եղեք։